Հայաստանի հանրապետության վերջին հայտարարությունները, որոնք ավելի կարելի ասել հակառուսական բնույթ են կրում, ինչպես են, ինչպիսի արձագանքներ են գտնում տարածաշրջանային եւ հատկապես ռուսական տարբեր շրջանակներում, հետեւում եք արդյոք, տեղյակ եք, ինչ արձագանքներ կան։ Դեք բավականին վատ արձագանքներ են, բայց ամեն դեպքում ռուսական կողմը մտածում է, որ հայկական կողմը չի գնա այն ավանտյուրը, որին գնացին ժամանակին Սաակաշվիլին եւ Զելենսկին, եւ չեն փորձի վերջնականապես Ռուսաստանի հարաբերությունները փչացնել եւ թշնամանել Ռուսաստանի հետ։ Սա է խնդիրը, որ դեռևս մի փոքր զգուշավորությամբ են արտահայտվում, բայց այնինչ որ անում են Հայաստանի իշխանությունները, դա ուղղակի կարելի ասել, որ արդեն վաբանք են գնում իրենց հակառուսականության։ Այս վերջի հակառուսական հայտարարությունները օրինակ ուղղված ռուսամանապարհների հասցեին, հատկապես կապված Վարդնոց օդանավակայինն է, մենք տեսանք, որ բավականին սենց աշխուժություն եղավ։ Երեք, երբ որ ինֆորմացիան եղավ, որ Զելենսկին կարող է ժամանել Հայաստան, արդեն պարզ դարձավ, ինչ են ուզում Ռուսաստանի սահմանապահներին հանենց Վարդնոց օդանավակայանին, պարզ է, որ խնդիր կառաջանա թշնամի, Ռուսաստանի թշնամի պետության նախագահը, եթե ժամանում է այնտեղ կանգնած են ՖՍԲ-ի, հա, պատգամավորների սահմանապահները։ Ես հույս ունեմ, որ ինչ-որ մի պահ ինչ-որ ձևի իրավիճակը կփոխի, որովհետև այն ճանապարհը, որով մեզ տանում են Հայաստանի իշխանությունները, ինքը բացի դժբախտությունից, հա, հենց ազգի համար որևէ բանի չի բերի, արդեն իրանց այս հակառուսական ավանտյուրաները բերեցին Արցախի կորստի, հա, երբ որ գնալով արևմուտքի պահանջներին Արցախը ճանաչեցին Ադրբեջանի կազմում, ինչը ուղղակի Ալիևի ձեռները բաց թողեց և նա ուղղակի ագրեսիա անցավ Արցախի հանդեպ, և հիմա էլ այս ամեն ինչը առանց հաշվի առնելով Ռուսաստանի և Իրանի շահերը այս Հայաստանի արևմտականացումը, ինքը էլ իկարքի խնդիրներ է առաջացնում, հատկապես հաշվի առնելով, որ այն մտորումները, որ Ռուսաստանը այսակ հանձվելու է պարտվելու Ուկրաինայում, իրենք էլ չաշխատեցին։ Հայաստանը կրկին, ինչպես 100 տարի առաջ, սխալ աշխարհական ուղղություն է բռնել եւ գուցե պահանջները դաշնակից Ռուսաստանից կամ գուցե արդեն նախկին դաշնակից Ռուսաստանից հաշվի առնելով մի շարք հարցերում Ռուսաստանի չեզոքի որոշումը։ Գիտեք, Հայաստանի իշխանությունների, այսպես ասենք, պահանջները, այս հայտարարությունները եւ այլն, իրենք, եթե իրենք ռուսական կողմին մեղադրում են, մենք շատ հաճախ միայն վերջն ենք տեսնում, հա, իսկ ինչ որ նախապես է եղել, այսինքն ինչպես են իրենց բարել Հայաստանի իշխանությունները Ռուսաստանի հանդեպ, դա ինչ գիտես ինչի, ոչինչ չի նկատում։ Իսկ 2018 թվականից Պաշինյանի գործան իշխանություններից իրենք սկսեցին այդ հակառուսականությունը քարոզել, երբ ամենաարտահայտիչ դեպքերը եղել են Յուրիխ Խաչատուրովի հակալանավորումը, ՀԱՊԿ-ի գլխավոր քարտուղարի Ռոբերտ Քոչարյանի կալանավորումը, Յուկաժեդոյի մասկի շոուն, և դանդաղ սպասելով, որպեսզի Ռուսաստանը ավելի շատ ընկնվի այլ պրոցեսների մեջ, տարել են հակառուսականությունը, ամբողջ համակարգ ուժային համակարգին վերաձևավորել, փորձելով ազատվել այնտեղ գտնվող կամ Ռուսաստանում կրթություն ստացած, կամ Ռուսաստանին լոյալ, հա, ուժայիններից։ Եվ 2020 թվականի նոյեմբերից այո, անցան ուժեղ հակառուսական դրոնները, արդեն և հեռուստաընկերություններով, և մնացած տեղերով, ուրեմն հակառուսականություն քարոզում։